Դերասան Բենավետիսյանի կինը Դիմո Հարդարդյանն Տոնոյանի Instagram-ի դեպքում խորհրդավոր story հրապարակել, որից հետո նրա հետևորդները կարծել են, որ զույգը բաժանվել է։ Հրապարակված նկարում գրված է. «Աստված որոշ մարդկանց քո կյանքից հանում է, որովհետև նա լսում է խոսակցություններ, որոնք դու չես լսում»։ Դիանայի այս հրապարակումը ասեկոսների տեղիք է տվել շատերի մոտ հարցի առաջացել. արդյոք այս տողերը ուղված են Բենին, թե ոչ։ Հավելենք, որ այս շրջանում Դիանան և Բենը ապրում են Միացյալ Նահանգներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։